Բարձր դատարան, տեսեք, ուրեմն ներկայացված միջնորդության հիմքում Սամանդրական դատարանի հարգարժան դատավոր պարոն Թովմասյանը ներկայացրեց, որ գործի լուծման համար էական նշանակություն ունեցող հանգամանք է, որպեսզի նախագահը հայտնի, թե մասնավորապես իր նկատմամբ ճնշում եղել է, թե չէ, նույն տրամաբանությամբ կարծում եմ ընտրական գործընթացում մասնակից դարձած ցանկացած պետական մարմնի կարող ենք նույն տրամաբանությամբ հրավիրել, օրինակ հեռուստատեսության Եվրադիոյի հանձնաժողովի նախագահին, որպես որոշակի դերակատարում ունեցող, հրավիրենք հարցնենք, իսկ ձեր վրա ճնշում եղել է, թե ոչ։ Կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահին հրավիրենք, ասենք, իսկ ձեզ վրա ճնշում եղել է, թե ոչ։ Այսինքն, դա կարծում եմ համապատասխան տրամաբանությամբ շարժվելու դեպքում գործի քննությունը կարող է տևել ոչ թե 15 օր, այլ տարիներ, ավելին որևիցե տրամաբանություն, այսինքն գործի լուծման համար էական նշանակություն ունեցող հանգամանք, ես այդտեղ պարզման ենթակա չեմ տեսնում, բացի այդ։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի կողմից, ես ճիշտ ասած մեր համար հստակ չեղավ։ Ինչի մասին է խոսքը, մարդու իրավունքների պաշտպանի որպես ինստիտուտ, հենց որպես մարդու իրավունքների պաշտպան ներկայացող որ զեկույցի մասին է խոսքը, որը չի հրապարակվել կամ հայտարարության, որովհետև մարդու իրավունքների պաշտպանը ոչ որպես մարդու իրավունքների պաշտպան, այլ որպես քաղաքացի Արման Թաթոյան կարող է դիրքորոշումն ունենալ, բայց դա չեմ կարծում, որ այս դեպքում քննարկման ենթակա է, այնտեղ շատ քաղաքացիներ կարող են իրենց դիրքորոշումն ունենալ, ուստի ուզում եմ հասկանալ կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանի որ լիազորության իրականացման շրջանակներում եւ ինչ փաստաթղթերի մասին է խոսքը, ի վերջո նաև հնչեցվեց դիրքորոշում առայն, որ որևիցե կանոնակարգում չկա նախընտրական քարոշչության, ուրեմն նախընտրական քարոշչության ժամանակահատվածից դուրս քարոշչություն իրականացնելու վերաբերյալ, կուզեմ բարձր դատարանի ուշադրությունը հրավիրեման հանգամանքին, որ կա եւ կա մասնավորապես այդ դիրքը, ուրեմն կանոնակարգումը բացահայտվում է ընտրական օրենսգրքի 19-րդ հոդվածի առաջին մասի առաջին եւ երկրորդ պարբերություններով։ Մասնավորապես առաջին մասի առաջին պարբերությունը նշում է նախընտրական քարոշչության ժամանակահատվածը, սույն օրենսգրքով սա այն ժամանակահատվածն է, որի ընթացքում ընտրություններին մասնակցող կուսակցություններին, թեկնածուներին հավասար հնարավորություններ ապահովելու նպատակով գործում են հանրային ռեսուրսներից օգտվելու, քարոշչություն իրականացնելու եւ ֆինանսական թափանցիկությունն ապահովելու սույն օրենսգրքով սահմանված կանոնները։ Բայց ավելի կարևոր է այս միջնորդության քննարկման շրջանակներում երկրորդ պարբերությունը, որը նշում է նախընտրական քարոշչության ժամանակահատվածի սահմանված լինելը չի սահմանափակում սույն օրենսգրքով չարգելված այլ ժամանակահատվածում քարոշչության իրականացումը։ Իսկ քարոշչության իրականացումը օրենսգրքով սահմանափակվում է լրության օրերը, այսպես կոչված, այսինքն նախորդ օրը եւ բուն ընտրությունների օրը։ Այսինքն նախընտրական քարոշչության ժամանակահատվածը այն ժամանակահատվածն է, որպեսզի օբյեկտիվորեն տարբեր ռեսուրսներ ունեցող ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը որոշակի հավասար հնարավորություններ ունենան, բայց դա չի բացառում, որ ընտրությունների հենց հաջորդ օրը իր հայեցողությամբ ինչքան ռեսուրս կցանկանա, քաղաքական ուժը ներդնի եւ մինչեւ առաջիկա ընտրություններ իրականացնի քարոշչություն, այսինքն համապատասխան կանոնակարգում առկա չի համապատասխանում իրականությանը այն պնդումը, որ առկա չէ նման կանոնակարգում։ Եվ ի վերջո, նաեւ քանի որ այդ հարցի վերաբերյալ որոշակի բովանդակային դիրքորոշում հնչեց, ուրեմն ամսի 20-ին ի սկզբանե երբ որ հայտարարվել է, իդեպ նաև վարչապետը ստեղ դրա մասին չի նշվում, բայց վարչապետը երբ որ հայտարել է, հստակ այդ հայտարարության մեջ նշել է, որ այդ օրը որոշվում է հիմք ընդունելով Պարգավաճ Հայաստան խմբակցության, Լուսավոր Հայաստան խմբակցության եւ այդ թվում Հանրապետության նախագահի հետ ունեցած խորհրդակցությունների արդյունքում։ Եվ ես նաև չեմ հասկանում, թե այստեղ ոնց կարող է խախտվել առհասարակ որևիցե կողմի իրավունք, եթե ընտրության օրվա կանխատեսելիությունը ի սկզբանե հենց բխում է ընտրությանը մասնակցող ուրեմն սուբյեկտների իրավունքներից, այսինքն այդ օրվանից սկսած հնարավորությունն ունեցել ի վերջո ընտրությանը մասնակցած սուբյեկտների իմանան, որ նման գործընթաց է սպասվում, որտեղ խոսում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին, ոչ թե հերթական, եւ համապատասխան իրենց գործունեությունը իրականացնեն, այդ թվում քարոշչություն, որը արգելված չէ։ Ես ուղղակի ուզում եի, որ բարձր դատարանը այս միջնորդության անդրադառնալիս հաշվի առնի նաեւ այս կարգավորումները, իսկ մարդու իրավունքների պաշտպանի ներգրավման մասով ելի ասեցի, որպեսզի բովանդակային դիրքորոշում կարողանանք արտահայտել, կխնդրենք հստակեցնել մասնավորապես ինչ փաստաթղթերի եւ այդ փաստաթղթերի կարգավիճակի
մասին, ինչ կարգավիճակի մասին է խոսքը, եւ փոխկապակցվածությունը մարդու իրավունքների պաշտպանի, հենց որպես մարդու իրավունքների պաշտպան գործող ինստիտուտ իրականացված, որ լիազորության հետ կապված, որ լիազորության իրականացման հետ է կապված, այսքանը։ Շնորհակալություն։ Դատարանը իհարկե միշտ ուրցունը քննարկել է դիրքորոշումը կարգահայտի ավարտեմ։ Բոլոր ձեր արտահայտած դիրքորոշումները հաշվառմամբ իհարկե քննարկի այդ հարցը եւ դրա վերաբերյալ որոշում կայացնի։ Ես անդրադառնամ որոշակի հարցադրումների, ինչու մարդու իրավունքների պաշտպանը, մարդու իրավունքների պաշտպանը, մարդու իրավունքների պաշտպանի մասին համալական օրենքով ներկայացնում է տարեկան զեկույց եւ միջանկյալ զեկույց։ Իմ հարցադրումը հենց այդ է։ Կողմերը մատնանշում են մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի տարբեր դրվագներ։ Եվ բնականաբար դիմող կողմը հենց մատնանշում է իրեն ձեռնտու կամ իրեն վերաբերելի դիմող կողմը դրանք է նշում։ Արդյոք այդ զեկույցը ամբողջական է, թե չէ։ Արդյոք դրանք համապատասխանում են իրականությանը, թե չէ, սրանց մասին է խոսքը։ Իսկ ընտրական օրենսգրքի հետ կապված խնդրում եմ ճիշտ հետևեք իմ ասածներին։ Եթե ես որպես ընտրական պրոցեսի մասնակից, մյուս մրցակիցներիցս շատ ավելի շուտ գիտեմ, թե երբ է լինելու ընտրությունը, եւ սկսում եմ իմ կազմակերպական աշխատանքները, ես ստանում եմ առավելություն մնացած բոլորի նկատմամբ, որովհետեւ ի տարբերություն նախորդ կարգավորումների նշեցի, թե նախընտրական քարոշչությունը եւ որ օրվանից է սկսվում եւ մինչեւ այդ ինչ կարող է կատարվել։ Եվ հենց այս հարցերի մասին է, երբ է որոշվել, երբ է քննարկվել, երբ է դա եղել։ Եվ եթե կողմերը պնդում են, որ կա եղել հարկա դրանք, չգիտեմ, իր կամքով չի հարվել, սա առաջին, սա բոլորին է պետք, պարզելու ես հարցը, վերջակետ գնալու և չթողելու, որ օդի մեջ այդ հարցը կախված մնա։